ten člověk vlastně řecky vysel, je takhle kacřecík. Čatá Kromona Jura, Nirka Ecnuna, tady česí, Kirka Alkakan, Marti Ramčan, na Kakatovu. Sakajní tam nevětšům, celou srdí šantá na svanc Vrmanovdy, Vácha Sakan, bož masadné v karte technologie na Rýjí Narcunke. Desnumajn, bož այդ պատի վիճակը գեղոքաղաքական չի կիվես ինչում ատուցում է հասարակությանը, որպես անգուծելի, իր ուժերից վեր, անհասանելի, որև եկերպ հասարակության կողմից քննարկվելու, հաստիագրվելու և հանգուծալությություն դավարդությունը բոլոր առումներով, մեր պետականության հանդեմ, մեր պետականության դեմ, և 4 տարի շարունակ տրված միջազգային իրավական սուբյեկտայինության կարգավիճակի կորուստով, Արցախի դեպքում դեֆակտո իսպար մերացած, և եթե շարունակվի այդ գործընթացը, ապա նույն ճակատագիրը ավելի ողբերգական մասշտաբներով բաղ վիճակի մեծ փոքրիկ հայրենիքին, շատ մեծ սրտով և մեծ երազներով փոքրիկ հայրենիքին, և մենք կարծես թե այդ սուբյեկտայինության անկմամբ 4 տարի շարունակ տրված բերվել հասցվել ենք, մեզ կարծես բերել հասցրել են ինչ-որ մի արդյուն, որտեղից մենք չեն կարող իրենց ասելով հակադարձ դիրքորոշումներ, ճիշտ քաղաքական բնորոշումներով կազմված արտաքին թե ռազմական դիվանագիտություն, թե քաղաքացիական միջազգային իրավական դիվանագիտություն իրականացնեն, և ուրեմն որոշակի հուսահատության մտնոլորտ է, ես ուզում եմ ավելի այս տեսանկյունից խոսել, որովհետև կարծում եմ այն ինչ-որ թե տեսական բողն է մեզ հետ կատարվածի, թե այդ գործնական երևույթները, որ այդ պետություններ նախաձեռնում են մեր որպես հանրության դեմ, իրենք Արցախում, Հայաստանում, Թեսպիրքում, դա հիմա մենք այդ էտապում են գտնվում, այս բոլոր բազմահազարանոց ցույցերը, որ ուսամ իրոք կբերեն ճիշտ արդյունքի, դա է նկայում, որ մենք պետք է կարողանանք այդ նույնպիսի կարճ ժամանակահատվածում, որ լինեն թշնամի, թե չեզով տրամադրված, թե բարեկամական երկրներ, որ այսքան արագ ժամանակահատվածում օգտվելով ձեռված իրավիճակից, որովհետև գյուղական իրադարձությունների արմատական փոփոխությունների ցանկացած ժամանակաշրջան, ինչպես նշում են չինացի գրիզովաները, ինքը ենթադրում է նաև հնարավորությունների ժամանակաշրջան և այն պետությունները, ովքեր գրջորեն հետամոտ են իրենց գյուղական շահերի իրականացմանը, իրենք ունեն այդպիսի ռեսուրս մեկով դրված, որը նման հնարավորությունների ժամանակաշրջանում կիրարկելիք նպատակներով է մեկով դրված լինում, և սկսում է գործածվել, խոսքոչ միայնութական ռեսուրսի մասինը, այդ որոշակի անգամ դիվանագիտական պահվածքի վերաբերմունքի, որը մեր հասարակությունը ուն Հայաստանի Արցախի տեսանկյունից կարողարի է մտածած չլինել, այսինքն մենք ունենք որոշակի մտածելակեր, որոշակի պահվածք, թե ինչ է իրենց ներկայացնում Թուրքիան կամ Իրանը կամ Եվրոպայությունը, և հանկարծ այնպիսի վարքագիծ է դրսևորվում այս երկրների կողմից շատ կարճ ժամանակահատվածում, որը մենք չենք կարողացել կանխատեսել, սա էլ իր շոկային ազդեցությունը ունի, և կրկին մեզ թվում է, թե մենք չունենք այդ ռեսուրսը դրան դիմակայելու, նա հոգեբանական ռեսուրսը, կամ արտահայտության ռեսուրսը, կամ արտահայտության ռեսուրսից բխող ճիշտ ընդունակություններով ոշնված թիմերի հավաքման, կազմավորման և ըստ ճիշտ ծրագրի գործող երևույթների կազմակերպումը. Հիմա մենք պետք է կարողանանք նույնքան կարճ ժամանակահատվածում, ինչպես իրենք այդպես վարկագից փոփոխեցին անում իրենց շահի, մենք ևս լսելով, հասկանալով մեր շահերի տեսլականը, դրանք միանգամայն իրավաճախորեն կազմավորելով, թե միջազգային իրավունքի տեսանկյունից, թե մեր Հայաստանի Հանրապետության օրենսդրության տեսանկյունից և թե տարածաշրջանային մեր պարտավորվածությունների շրջանակների տեսանկյունից, պարոն Ողոխանյանը ադրբերցավ Ռուսաստանի Դաշնության հետ միության շրջանակներում, այսինքն միանգամայն իրավաճախ կերպով մենք կարող ենք կազմել այդպիսի կորիզ, որը կարողանա նույնքան կարճ ժամանակահատվածում փորձել վերականգնել այդ օրսվող դեպի անդուտ գնացող միջազգային իրավական սուբյեկտայինությունը և ըստ այդմ ներկայացնել այն տեսլական, սա երևի ավելի ընդհանուր գծերով ներկայացնում, որպես ուղղություն, թե մենք ուր ենք գնում, որովհետև ես լսեցի, որ Տիգրան Ամբրանը դարձել է Արցախի կարգավիճակի
հարցերին, թե ինչ է դիմակատարվում, դուք անդրադարձակ գեղքաղաքական իրադրությանը, ես չեմ ուզում շատ ժամանակ վերցնեմ, շատ մեծ հաճույքով հետո, երբ որ հարցեր կլինեն, ես մեծ հաճույքով դրանց կպատասխանեմ, ուղղակի կրկնել կամ կրկնել հարկ չկա, շնորհակալություն։